Այսօր Ադրբեջանից նշել են, որ խաղաղության պայմանագրի կետերից մեկն էլ պիտի լինի այն, որ Բաքվում տեղի ունեցող դատավարության հարցով Հայաստանը համագործակցի իրենց հետ։ Ինչպես եք դուք պատկերացնում այդ համագործակցությունը, արդյոք Ադրբեջանի պահանջը, որ Հայաստանում գտնվող այն մարդիկ, ովքեր մասնակցել են արցախյան պատերազմներին, պիտի արտահանձնվեն Ադրբեջան, դուք ինչ որ կերպ պատկերացնում եք։ Գիտեք, նախ ձեր ձևակերպումը չեմ կարծում, թե ճշգրիտ է, որովհետև այն, ինչ պետք է լինի խաղաղության համաձայնագրում, արդեն իսկ կա խաղաղության համաձայնագրում, եւ ուզում եմ ընդգծել, որ խաղաղության համաձայնագրում միակողմանի ոչ մի դրույթ չկա։ Սա շատ կարևոր ընդգծում է։ Այսինքն խաղաղության համաձայնագրի նախագծում չկա մի դրույթ, որ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը եւ չի վերաբերվում Ադրբեջանին։ Դա է պայմանագրի էությունը, եւ ցանկացած իրադրության առումով կարելի է նման մեկնաբանություններ անել։ Ես հիմա եւ ուզում եմ ասել նաեւ, որ ըստ էության ես այդպիսի մեկնաբանություն չեմ տեսել եւ նաեւ չեմ մեկնաբանի ձեր փոխանցմամբ, ամենայն հարգանքով, որպեսզի թյուրըմբռնումներ չլինեն, բայց էլի եմ ասում, խաղաղության համաձայնագրի նախագծում չկա մի դրույթ, որը վերաբերվում է կողմերից մեկին։ Բոլոր դրույթները վերաբերվում են արտահանձնման վերաբերյալ որևէ դրույթ խաղաղության համաձայնագրում չկա։ Ես չեմ կարող մեկնաբանել որևէ բան, որ ես ինքս անձամբ չեմ լսել, որովհետև ասում եմ, ամենայն հարգանքով պետք է ինքս ծանոթանամ, թե ինչի մասին է խոսքը։ Պարոն Փաշինյան, երկար ժամանակ այդ երկու դրույթների շուրջ բանակցություններ կային եւ Հայաստանն ըստ էության չէր համաձայնում։ Քիչ առաջ հնչեց փոխզիջում, ուզում էի հարցնել, ո՞րն էր այդ փոխզիջումը, ինչ է ստացել Հայաստանը համաձայնելով այդ երկու կետերին։ Եվ օրինակ ասում եք, չկա մի դրույթ, որտեղ որը միակողմանի է, բայց օրինակ եվրոդիտորդների հետ քաշումը կարծես թե միակողմանի է։ Գիտեք, խաղաղության համաձայնագրի նախագծում եվրադիտորդների մասին ոչ մի բառ, ոչ մի նախադասություն չկա։ Սա չէ՞ չհամաձայնության։ Ներողություն եմ խնդրում։ Խաղաղության համաձայնագրում կա երրորդ ուժերի երկրների, երրորդ երկրների ուժերի տեղակայման մասին։ Սա նշանակում է, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց, ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը երրորդ երկրների ուժեր չպետք է տեղակայեն սրանից բխող բոլոր հետևանքներով։ Ես չեմ կարծում, որ ձեր տեղեկատվությունը այդ առումով ամբողջական է։